Այս ձմեռը Կիևի համար ամենածանրն է լինելու երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր։ Քաղաքապետ Վիտալի Կլիչկոն է կանխատեսել. ջրից, լույսից, գազից ու կենցաղային տարրական պայմաններից զրկված է Ուկրաինայի մայրաքաղաքը։ Վերջին երկու ամսում գրեթե ամեն օր հրթիռակոծվում են Կիևի կենսական նշանակության օբյեկտները։ Հնարավոր է, որ քաղաքի մի մասը տարհանվի, թեպետ չենք ուզում, որ ամեն ինչ դրան հասնի։ Իրադրությունը շարունակվում է չափազանց լարված մնալ նաև Ուկրաինայի արևելքում, Դոնբասում։ Կատաղի մարտեր են ընթանում հատկապես Դոնեցկի ու Լուգանսկի շրջաններում։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ռուսական զորքը հարձակվում է ամենածանր զենքերով։ Թեպետ ըստ Կիևի վատ եղանակը խանգարում է ռուսներին ինտենսիվ գրոհներ կազմակերպել։ Սրտերը, անձրևները դրական են մեզ համար, քանի որ հակառակորդը ծանր տեխնիկայի օգտագործման հնարավորություն գրեթե չունի։ Որքան եղանակը վատանա, այնքան հարձակումները կթուլանան։ Ինտենսիվությունը նվազել է, բայց ռուսները չեն հրաժարվում Դոնբասը գրավելու մտադրությունից, նկատում է Չերևատին։ Հիմա ռուսական զորքը ըստ նրա կենտրոնացած է Դոնեցկի շրջանի Բախմուտի և Ավդեևի ուղություններում, փորձում է ճեղքել ուկրաինական պաշտպանությունը։ Կիևը պնդում է, որ վերջին շրջանում ռուսները գրեթե առաջխաղացում չեն ունեցել։ Զելենսկիի աշխատակազմի խորհրդականը ոչ պաշտոնական տեղեկություններ ունի, թե Լուգանսկում ուկրաինական բանակը նոր տարածքներ է ազատագրել։ Չարլեզուները պնդում են, որ ռուսները կորցրել են մի շարք բնակավայրեր, որոնք ատամներով պահում էին մինչև վերջերս, բայց մեր գլխավոր շտաբը դեռ չի հաստատել այս լուրը, դրա համար ես էլ պաշտոնապես չեմ հաստատում։ Զելենսկին ամփոփել է, թե քանի բնակավայր է հետ բերել ուկրաինական բանակը ու դեռ քանիսն են պլանավորում վերադարձնել։ Մենք 1800 բնակավայր արդեն հետ ենք բերել։ Ընդհանուր առմամբ մոտ 2000 քաղաք և գյուղ էլ դեռ պետք է ազատագրենք։ Տասնյակ բնակավայրեր ամբողջությամբ ոչնչացվել են ռուսական բանակի հարվածներից, ինչպես Մարիուպոլը կամ Վոլնովախան։ Ռուս-ուկրաինական պատերազմի 273-րդ օրը Կիևը հիշեցնում է։ Մոսկվան ցանկանում էր մինչև աշուն գրավել ամբողջ Ուկրաինայի արևելքը, Դոնբասը, բայց իրեն կարողացան խափանել ռուսների բոլոր պլանները։ Ի դեպ, Կիևի ջանքերով Եվրախորհրդարանը այսօր Ռուսաստանը ճանաչել է ահաբեկչությանը հովանավորող պետություն։ Փաստաթուղթը իրավական ուժ չունի։ Եվրոպացի պատգամավորները ընդամենը այս քվեարկությամբ արտահայտել են իրենց դիրքորոշումը։ Հասմիկ Սերոբյան, Աշոտ Մնոյան, Արմենապրեսյան, Հայլուր, Երևան։